Մինչ Հիսուսը տաճարից դուրս էր եկել և գնում էր, աշակերտները մոտեցան նրան ցույց տալու տաճարի շինությունները։ Հիսուսը դիմեց նրանց և ասաց. «Տեսնում եք այդ ամենը, ճշմարիտ եմ ասում ձեզ, այդտեղ քարը քարի վրա չպիտի մնա, որ քանդված չլինի»։ Մինչ նա նստած էր ձիթենյաց լեռան վրա, աշակերտներն առանձին մոտեցան նրան և ասացին. «Ասամ ես, դա երբ է լինելու և կամ ինչն է լինելու քո գալեսյան ու այս աշխարի վաղճանի նշանը»։ Հիսուսը պատասխանեց և ասաց նրանց. «Զգույշ եղեք, չլինի թե մեկը ձեզ խաբի, որովհետև շատերը կգան իմ անունով և կասեն, ես եմ Քրիստոսը, և շատերին կմոլորեցնեն»։ Լսելու եք պատերազմների ձայներ ու պատերազմների լուրեր։ Զգույշ եղեք, չխռովվեք, որովհետև այդ ամենը պետք է լինի, բայց դա դեռ աշխարի վաղճանը չէ։ Ազգը ազգի դեմ է ելնելու, թագավորությունը թագավորության դեմ, լինելու են սով, համաճարակ, երկրաշարժներ տարբեր տեղերում, բայց այս ամենը սկիզբն է երկունքի։ Այդ ժամանակ ձեզ նեղության են մատնելու և սպանելու են ձեզ, իմ անվան պատճառով բոլոր ազգերի կողմից ատելի եք լինելու։ Եվ այդ ժամ շատերը գայթակղվելու են, միմյանց մատնելու և միմյանց ատելու։ Բազում սուտ մարգարեներ են ելնելու և շատերին մոլորեցնելու են։ Անօրինության բազմանալու հետևանքով շատերի սերն է ցամաքելու։ Բայց ով մինչև վերջամփերի, նա կփրկվի։ Արքայության ավետարանն է քարոզվելու ամբողջ աշխարհով մեկ, իբրև վկայություն բոլոր հեթանոսների, ապա գալու է աշխարի վաղճանը։ Արդ, երբ տեսնեք ավերածության պղծությունը, որ տեղադրված կլինի Սուրբ Վայրում, որի մասին ասված է Դանիել Մարգարեի միջոցով, ով կարդում է թող հասկանա։ Այն ժամանակ, ովքեր Հրեաստանում լինեն, թող լեռները փախչեն։ Ով տանիքի վրա լինի, թող չիջնի տնից բան վերցնելու համար։ Ով հանդում լինի, թող հետ չդառնա իր հագուստները վերցնելու համար։ Բայց վայ հղիներին ու սեպնտուներին այդ օրերին։ Աղոթեք, որ ձեր փախուստը ձմռանը չլինի, ոչ էլ շաբաթօրը, որովհետև այդ ժամանակ այնպիսի մեծ նեղություն կլինի, որպիսին չի պատահել աշխարհի առաջագործության սկզբից մինչև այժմ, և ոչ էլ կպատահի։ Եվ եթե այդ օրերը չպակասեցվեին, ոչ ոք չէր փրկվի։ Բայց ընտրյալների համար այդ օրերը պակասեցվելու են։ Այդ ժամանակ, եթե մեկը ձեզ ասի, «Ահա այստեղ է Քրիստոսը», կամ «Ահա այնտեղ է», չհավատակ, որովհետև սուտ Քրիստոսներ ու սուտ մարգարեներ են ելնելու և մեծ նշաններ ու հրաշքներ են ցույց տալու, եթե հնար լինի նույնիսկ ընտրյալներին մոլորեցնելու աստիճան։ Ահա նախապես ասացի ձեզ. Ուրեմն, եթե ձեզ ասեն, «Ահա հանապատում է», չելնեք, կամ թե «Ահա մարանում է», չհավատակ, որովհետև ինչպես կայծակն է ելնում արևելքից և երևում է մինչև արևմուտք, այդպես է լինելու է մարդու որդու գալուստը։ Որտեղ դիակն է, արծիվներն այնտեղ են հավաքվում։ Նեղության այդ օրերից անմիջապես հետո արեգակը կխավարի, լուսինն իր լույսը չի տա, աստղերը երկնքից կընկնեն և երկնային զորությունները կսասանվեն։ Ապա երկնքում կերևա մարդու որդու նշանը։ Եվ այդ ժամ երկրի բոլոր ցեղերը կողբան և կտեսնեն մարդու որդուն, որ գալիս է երկնքի ամպերի վրայով զորությամբ ու մեծ պարքով։ Նա կուղարկի իր հրեշտակներին բարձրաձայն փողահարությամբ, որոնք նրա ընտրալներին կհավաքեն չորս կողմերից, երկնքի մեկ ծայրից մինչև մյուս ծայրը։